De mai ce am văzut de sfat de consultații, de atât chat nu trebuie bari când îmi asta vor fi mai arășna ești, iar ce în filme ele fan de nenge, ele fai de acum, absolut mețanabil de aventură. E naiv în multe cime vor merge ești cu un menc. Nu e că este pe social, dar vor putea în institut, ieri când am cum, atrapes, cu joi dacă când am cum, ele fan de meț masă, hai pentru noi, social la campacea. Ես շատ մտահոգիչ դրույթ է եւ հատկապես Շիրակի մասում, հատկապես Գյումրիում, երբ ունենք 3600 ճանաչներ եւ այդ ճանաչներում ճանաչներից արդեն շատերը ինչ-որ մեծամասնությունում նորմալ կենցաղավարության մասին եւ որևէ խոսք չի կարող լինել, իհարկե այստեղ արդեն այդ ամենը ինչ շատ խառնվում է եւ դառնում է բավականին ֆարքտիր երեխայի վերադարձ ընտանիք, ինքը դառնում է շատ ավելի կոմպլեքս եւ շատ ավելի ծածկատար։ Հսկում ենք ունենք իրավիճակ, երբ պետությունը նույն երեխայի համար, տարեկան 1600 համար ծախսում են, որ 3500 դոլար չէ, 3500 երեխային ենք գալիս, մոտավորապես տարեկան մեկ երեխան գիշերային քննարկի հաստատությունում 3500 դոլար, տեսեք երկու ծայրահեղություն։ Ըստ էության տարեկան 500-600 դոլար ընտանիքում, եթե հաշվենք բյուջեն մեկ երեխայի, ինչ-թե շատ անելի կենցաղը պահպանելու համար ընտանիքի չունի, այդ պատճառով երեխան համահայտվում է սոցիալական ծառայությունում, ու այդ երեխայի համար պետությունը մի զգոմից օգտագործում է 3500 դոլար այդ ծառայությունը մատուցելու երեխային ընտանիքին փոխարինելու համար։ Իհարկե մենք ունենք դեպքեր, այդ դեպքերը այն դեպքերն են, երբ ընտանիքն ենք, որտեղ երեխայի վերադարձ պատճառվում է, արգելվում է, եւ ըստ տեսանկյունից միանշանակ է, որ Շիրակի մարզը նոր տեսակ ծառայության կարիք ունենա, այսինքն ծառայություն, որտեղ այդ կրիզիսի սկզբունքով մենք այդ ամեն ինչի հետ կապված որոշակի մոտեցումներ։ Սերեկային ընդհանրական ինստիտուտը շատ ճիշտ նշեցիք, լուրջ ժառանգանալու, շատ այսպես լավ նախադրյալներ դառնալու խնդիրներ։ Բայց այն, որ մենք ունենք ամենաբարիկներ, որտեղ կամ միջավայրեր, որտեղ տեխնիկապես երեխայի վերադարձ հնարավոր չէ, նաև բոլոր շահագրգիռ կողմերի համար չպիտի դառնա կորուչ եւ մեր համար շատ կարևոր է, որ այս կոնսուլտացիա արդյունքում եւ որևէ մեկ երեխա չհայտնվի այն վիճակում, որը շատ ավելի այսպես խնդրահարույց է, քան մինչեւ այս մեծած իր պարտավիճակը ծառայության մեջ։ Մյուս կողմից մենք ունենք 450 աշխատակցի խնդիր եւ պարզ է, որ այս խնդիրը մեր համար, մեր ճարոն համար եւս քիչ առաջնային խնդիր է։ Գործազրկության ամենամեծ թիվը ունեցող մարզի համար 150 աշխատատերի խնդիրը շատ կարևոր եւ ըստ էությունից այս նախարարությանը եւ մենյուս շահագրգիռ կողմերին պիտի փոխեմ, նաեւ այս կոնսենտրացի մյուս ծանրակշիռ տեղում նաեւ դիտարկել մեր անձնակազմերի հետ կապված հարցը, այսինքն եթե մենք ծառայություններ ենք դիտարկում, ուրեմն առաջնահերթությունը այդ ծառայությունները համալրել մեր աշխատակիցները, ովքեր արդեն բավականին լավ փորձառություն ունեն, եւ քանի որ մենք էլ ես ընտասում ասում ենք համընդհանուր ներառման, ես նաև հանձնարարել եմ մեր պետության բաժնին հնարավորության դեպքում առաջնահերթությունը տալ հենց մեր հատուկ դպրոցների եւ ուսուցիչի նաեւ գիշերային ժամանակ հաստատությունների աշխատակիցներին, եթե աշխատանք կգա այդ օրը ընդունվում է այս հարցերը։ Այսինքն այս պարագայում երկու հարցն են ճիշտ կարևոր հարցեր են ինձ համար, ամեն երեխայի ճակատագիրը երկարաժամկետ առումով այն առաջնային մոտեցումը, որով մենք շարունակվում ենք, այսինքն երեխաների ճակատագրերը դեպի լավը փոխել է բոլորիս հիմնական միավորով այսօր հավաքելու եւ ընդհանրապես բոլորիս հիմնական նպատակն է։ Մյուս կողմից մեր աշխատակիցների ճակատագրերը մեր համար ևս կարևոր են եւ մենք էլ պիտի նաեւ այս առիթ օգտագործեն, խնդրեմ մեր ճակատագրի բոլոր նաեւ կողմերին եւ մեր բոլոր գործընկերներին, պետական եւ ոչ պետական, նաեւ այս հարցին մոտենալ շատ ծանր ուշադրությամբ եւ յուրաքանչյուր աշխատակցի համար նաև արդեն տարբեր ծառայություններում տարբեր հնարավորություններ դիտարկել է հնարավորություն։ Ծառայությունը ծեր քննարկումը եւ նաեւ թե որ այսօր պետք է պետք երեխան երեխայի հետ շարունակելու քնես տեսանկյունը ծեր նաեւ շատ կարևոր է։ Շատ կարևոր է եւ մեկ անգամ էլ պիտի վերահաստատեմ, եւ մեր համար ինձ համար որպես մարդի սկզբունքային է, որ այս կոնսենտրացիա արդյունքում որևէ երեխայի կարճավիճակ կամ բարեկեցության մակարդակ չեն նվազ։ Այսինքն ես այն ինչ-որ պիտի լինի առաջնայինը որևէ կոնսենտրացիա։ Ձեզ լավ քննարկում եմ։